Կառավարությունը առաջարկում է փոփոխություններ կատարել վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում։ Ըստ այդմ, խստացնելով ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային պետական ճանապարհներով թույլատրելի առավելագույն զանգվածը գերազանցող ծանրաքարշ տրանսպորտային միջոցներով երթևեկելու համար սահմանված պատասխանատվության միջոցը։ Մասնավորապես բեռնափոխադրողները պետք է մինչև 1 տոննայի համար վճարեն 200 000 դրամ, իսկ այն գերազանցելու դեպքում հավելյալ յուրաքանչյուր տոննայի համար կրկին 200 000-ական դրամ, այսինքն որքան ծանր լինի բեռի քաշը, այնքան ավելանալու է վճարվելիք գումարի չափը։ Մինչդեռ գործող կարգավորմամբ անկախ բեռի քաշից տուգանքի չափը բոլոր դեպքերում նույնն էր՝ 200 000 դրամ։ Նախագծի ընդունմամբ ակնկալվում է, որ պատժամիջոցների խստացմամբ կնվազեն թույլատրելի առավելագույն զանգվածը գերազանցող տրանսպորտային միջոցներով երթևեկելու դեպքերն ու դրանց հետևանքով ընդհանուր օգտագործման ճանապարհներին հասցվող վնասները։ Տնտեսվարողները հիմնականում բողոքում են ու գտնում են, որ երբեմն կարգավորումները չափից դուրս խիստ են ու պետք է մեղմացնել։ Այստեղ ուզում եմ մեր համակարգացիներին ասել նաև, որ եթե օրենքի կարգավորումները խիստ չեն ու պատշաճ վերահսկողություն չկա, մենք վերջում բոլորս միասին դրա համար ավելի թանկ ենք վճարելու, որովհետև եթե ճանապարհը շարքից դուրս եկավ, այդ շարքից դուրս եկած ճանապարհը բոլորի մեքենաները ավելի շատ ավնասելու, եթե ճանապարհը շարքից դուրս գալու համար գումար ծախսվի, այդ բոլորի վճարած հարկերի հաշվին լինելու, այսինքն այս դեպքում ավելավակ անխարգելիչ միջոցներ կիրառել, որքան էլ դա կարող է տնտեսվարողների համար որոշակի բեռ լինել։ Ազգային ժողովի տնտեսական հարցերով մշտական հանձնաժողովի նիստում նախագիծը ստացավ դրական եզրակացություն։ Այն կընդգրկվի նաև առաջիկա լիագումար նիստի օրակարգում։ Հաջորդիվ հանձնաժողովը քննարկեց հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագիծը, որով առաջարկվում է այսուհետև էլեկտրոնային ծխախոտը նույնպես հարկել ակցիզային հարկով և այն դրոշմավորել դրոշմապիտակով։ Նախագծի հիմնական զեկուցող ֆինանսների փոխնախարար Արման Պողոսյանի կարծիքով սույն փոփոխության ընդունմամբ կվերանայվեն ծխախոտի արտադրանք համարվող տարբեր ապրանքատեսակների ակցիզային հարկով հարկման մոտեցումները և կկարգավորվեն որոշ ապրանքների ներմուծումը ավելացված արժեքի հարկից ազատելու հետ կապված խնդիրները։ Քննարկումից հետո այս նախագիծը նույնպես ընդունվեց։ Հանձնաժողովի նիստի օրակարգում էր նաև պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծը։ Սրանով էլ առաջարկվում է սերմերի և տնկանյութերի հավաստագրման համար սահմանել պետական տուրք։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը նախագիծը ներկայացնելիս նշեց, որ հաշվի է առնվել այն հանգամանքը, որ սերմերի և տնկանյութի հավաստագրի տրամադրումը, բացի դաշտային հետազոտություններից, ենթադրում է նաև փաստաթղթային վերլուծություններ և լաբորատոր հետազոտություններ։ Հետևաբար առաջարկվող պետական տուրքից գոյացող միջոցները պետք է ապահովեն սերմերի և տնկանյութերի հիվանդությունների բացահայտման նպատակով իրականացվող լաբորատոր փորձաքննությունների համար անհրաժեշտ ֆինանսական միջոցները։ Պետական տուրքի չափը սահմանվեց 5000 դրամ։ Հանձնաժողովականների կողմից նախագիծը արժանացավ հավանության։ Ձյանադավցյան, Free News, Ազատ Լուրեր։